Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում դեկտեմբերի 11-ին տեղի ունեցավ 20-րդ հոբելյանական մանկական Եվրատեսիլ միջազգային երգի մրցույթը։ Հայաստանը մեկ հարկի տակ համախմբել էր 16 երկրի տաղանդավոր երեխաների։ 16 երկրի մասնակիցներին Հայաստանը համախմբել էր պտտիր հրաշքը կարգախոսով։ Մրցույթի խորհրդանիշը ազգային նախշերով զարդարված հոլն է։ Լսել ենք մասնակիցների բոլորի երգերը, լսել ենք նաև մեր մասնակցի երգը, որը շատ հավանում ենք, աջակցում եմ նաև անգլիային, շատ գեղեցիկ երգ է, ուզում եմ, որ բոլորը լավ ժամանակ ունենան ու վայելեն այսօրը։ Շատ տպավորված եմ, ուզում եմ Հայաստանը հաղթի։ Наш участник Артур Чарлин, очень талантливый молодой певец. Он вот последние, насколько мне известно, 3 года занимается вокалом. И это, по-моему, его второй, это первый его международный конкурс. Интересно тем, что его отец русский, мама армянка, сам себя считает казахом, поэтому... Я думаю, что будет интересно его послушать. Я вчера был здесь, послушал. И, в принципе, в YouTube есть. Очень актуальная тема. Сейчас там Mother, это Жирана. Земля-мать. Мы должны вот больше заниматься тем, чтобы экологию сохранить. Я думаю, что все достойны. Да, участвовать в этом конкурсе, это уже можно сказать, что выигрыш, это тоже, это победа своего рода. Я сейчас урахем, борис тегем экел, сейчас не мариги сет, сейчас урахем, гналю я матек парелю, сейчас урахем. Լսել ես մասնակիցների երգերը։ Սաղ էլ լսել եմ։ Ում ես հավանել, ում երգն ես հավանել ամենաշատը։ Դուրս եկել է Իսպանիան։ Իսպանիան բոլորիս դուրն էլ ա եկել։ Ջորջիայինը, Երևանինը։ Ում ես ուզում, որ հաղթի։ Այդի չեմ կարում ավելի ճիշտ ասեմ, բայց ուզում եմ Իսպանիան հաղթի։ Да, мы приехали из Грузии. Мариан Бигуава, моя дочка. Сегодня поет, и мы болеем за него. И думаем, что выиграем этот. Слушали другие песни? Да, конечно. А кто-то понравилось? Да, ну, хорошо поют все, все нравится, так что. А как думаете, какое место займет ваша дочка? Я думаю, что победит. Я слышала Мнаре, я очень шат дурак, я шат топоворвацем. Իս հումամ ենք այս տարի կրելու ենք նարից, հուսով եմ, նարեն շատ լավ երկ չէ։ Մանկական Եվրատեսիլում Հայաստանը ներկայացնող 14-ամյա Նարե Ղազարյանը դենս երգով զբաղեցրեց 2-րդ տեղը։ Եսից ես հուզվել էի այդ քվիարկության ժամանակ, բայց իվա շատ-շատ ուրախ եմ ու դրանք երջակության արդյունքներ էի։ Ես սպասում էի, որ արձականքը շատ մեծ կլինի, որովհետև պրոֆեսիոնալ թիմի հետ էի աշխատում և հանրային հեռուստաընկերությունը ինձ հետ էի, մեջքի հետ էի և ամեն կերպ փորձում են ինձ օգնել, դրա համար այդ վստահությունը կար մեջս, որ գոնե մենք 10-ակում, գոնե 5-ակում կլինենք և մենք երրիակում ենք անգամ 2-րդ տեղ։ Ես շատ ռեալիստ եմ այդ պահերին, քաչի տակցում եմ, որ ես արժան եմ 2-րդ տեղ, ուրեմն ընկել եմ 2-րդ տեղ և շատ ուրախ եմ, որ Ֆրանսիան հաղթեց, Լիսանդրոն իսկապես շատ արժան է, շատ լավ է երգում և շատ տաղանդավոր տղա է, ես շատ ուրախ եմ իր համար և ես ցանկանում եմ, որ սա լինի իր կարիերայի ամենափոքր հաջողությունը։ Իսկ ովքեր են կփավորի։
Իմ ֆավորիտ երկրները բոլորն են, կարելի ասել, որովհետև այս տարի կարծում եմ ամենաուժեղ մանկական Եվրատեսին է, որովհետև գրեթե 11 երկիր շատ-շատ լավներ եւ ինձ թվում է ընտրությունը շատ-շատ բարդ էր կատարելը։ 2022 մանկական Եվրատեսիլում հաղթող ճանաչվեց Ֆրանսիան ներկայացնող Լիսանդրոն, ժյուրիի եւ հեռուստադիտողի քվեարկության արդյունքում հավաքելով 203 միավոր։ Բարեր չեմ գտնում այս ուրախությունը արտահայտելու համար։ Երջանիկ եմ իմ թիմով, բարողներով, որովհետև իմ ընկերներն են, իմ ընտանիքն են։ Երջանիկ եմ, որ ինձ վստահեցին։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր հավատացին ինձ։ Այս հաղթանակը միայն իմը չէ, այն Ֆրանսիային է։ Այս հաղթանակի շնորհիվ ես կուզեմ շարունակել և հեռուն գնալ։ Եվրատեսիլը Հայաստան էր եկել Ֆրանսիայից, այժմ էլ վերադառնում է Ֆրանսիա։ Թագուհի Մանուկյան, Նարեկ Չելիկյան, Արարատ Նյուզ լրատվական։